Վարդան Ղուկասյան, դոկ, ամեն մի հարցնի մեկ պատասա, բազմաթիվ մեր ունկնդիրների խնդրանքով, այսօր ոչ թե խոսելու ենք այս մարդու մասին, բայց նրանք հարց են տվել, ում մարդն է սա, ով ես այս մարդը։ Այս մարդը թե ում մարդն է, թե ով է ինքը, դա մեզ համար կարևոր չէ։ Մենք եկանք այն եզրակացության, որ մեզ համար կարևոր չէ գտնել, թե այս մարդը ում մարդն է կամ ով է իրականում այս մարդ։ Մեզ համար փաստը մնում է փաստ, որ այն ինչ ներկայացվել է մինչ օրս մեր կողմից, ավելի հակերջ և ավելի գրագետ ձևով, այս մարդը ձեր լեզվով, ձեր իսկ ամենօրյա լեզվով բացեց բոլոր փակագծերը և ցույց տվեց նա, որը մենք ասել ենք բազմաթիվ տարիներ, այդպես էլ դուք չհասկացաք ձեր ապրելու իմաստը։ Ահա այս մարդը իրեն դոկտոր է անվանում, թե իրեն ինչպես են անվանում, դա կարևոր չէ, և այս մարդը ամեն օր ելույթ է ունենում մեր տղաներից մի քանիսը, որոնք զբաղվում են նման բաներով, կտրտելով այս մարդու հաղորդումները, միացնելով ամեն մարդու մասին մեկ շատ կարևոր լուր կամ մի քանի լուր մի քանիսի մասին, պարզ է դառնում լրիվ այն ցուցակը, թե ովքեր են այսօր եղել Հայաստանի ղեկին, ովքեր են այսօր ղեկավարել Հայաստանը, ինչպես են նրանք ղեկավարել Հայաստանը, մի գուցե ղեկավարել են, թե ոչ։ Նաև նրանից իմացանք, որ պոռնկությունը վերին էշելոններում, անբարոյականությունը և փողաշորտությունը իրար գցելը, դա ամենակարևոր երևույթներից մեկն է եղել։ Այսինքն դուք հայերդ, հայաստանցիներդ, գտնվել եք փողոցային լկտի անձնավորությունների տիրապետության տակ, որոնք զենքը ձեռքներին, ձեր իսկ մեջից վերցրած ոստիկանների և զինվորականների օգնությամբ ձեզ ինքնաոչնչացնում են, ձեր միջոցով ձեզ ինքնաոչնչացնում են։ Եթե այսօր Հայաստանի բնակչությունը 2 միլիոն, ձեր ասած թվերով 2.5 միլիոն է, ապա 500,000 հայ ոչնչացնելուց հետո նրանց պետ չի լինի արդեն ունենալ 23,000 ոստիկան, կունենան 18,000 ոստիկան, այսինքն 5,000 ոստիկանները այլևս պիտանի չեք լինի նրանց համար։ Ինչ է դուրս գալիս սրանից? Սրանից դուրս է գալիս և այս մարդու ասասներից, դուրս է գալիս, որ այն, ինչը մենք չենք խորացել նրանց ընտանեկան և բարոյական արժեքների մեջ, միայն Հայաստանի կործանման արժեքների մեջ, այս մարդը նաև ցույց տվեց, որ ոչ միայն նրանք կործանել են երկիրը, այլ նրանք բոլորը անբարոյականներ են, բոլորը անպատիվներ են, բոլորը կարելի ասել փողոցային վերջին աստիճանի խուլիգաններ և պատսան լակոտներ են, ուրիշ ոչինչ։ Ահա այն մարդու ներկայացածը, որը ամեն օր ներկայացնում է ձեզ, և կարևոր չէ, թե այս մարդը ով է իրականում, նրա դիմագծերից պարզ երևում է, որ ինքը հայ է, լրիվ ինքը հայ է, բայց նրա ներկայացած տվյալները ցույց են տալիս, որ Հայաստանը այդպիսին էլ պետք է լիներ, որքան էլ նրա նման կամ մի քանիսի նման մարդիկ փորձեին կարգ ու կանոն հաստատել Հայաստանում։ Այժմ դիտարկենք այս ամենը և վերջում ամենակարևոր հարցերը, որոնք ձեզ համար պետք է լինեն ամենակարևորը։ Եթե մենք նայում ենք նրա ներկայացած այս ցուցակները, այս մարդկանց, նույնիսկ նրանց զինանշանը, ՀԿԿ-ի և այլն,
ապա մենք տեսնում ենք, որ դրանք բոլորը խայտարակություն են։ Այստեղ հավաքված են բոլորը փողաշորտներ, մեկը մյուսի հետ կծիկով կապված, սարդի օրենքով կապված, միայն իրենք և ուրիշ ոչինչ, դրանց համար Հայաստան կամ Հայաս կամ պետություն գոյություն չունի, նրանց համար միայն գոյություն ունի, մեկը մյուսի կնոջ հետ քնի, մեկը մյուսի աղջկան վարկաբեկի, մեկը մյուսից ավել փող շորթի, ահա այն ամենը, ինչ Դոգը ներկայացրել է այս մարդկանց մասին, և այս սրանք ոչ թե մարդիկ են, այլ սողումներ։ Սրանց մեջ կան նաև ծագումով հայեր, որոնք ավելի լավ էր գետինը պատրվեր մտնեին մեջը, քան մասնակցում են այս խայտառակ իրավիճակին, որը տիրում է Հայաստանում։ Եվ Անգլիայի ցանկությամբ նշանակվելով այսպիսի տականքներ, խնդրեմ նաև այս ամբողջը դիտելով կհասկանաք, որ դրանց դիմագծերում չկա խելք, չկա բարոյականություն, չկա իմաստ, կա միայն փողաշորթություն, թե որտեղ, ինչպես ասում ենք, կկտրի կապը, այնտեղ էլ վերջ։ Նրանք ժամանակավոր թիթեռի կյանքով ապրող իրոք պոռնիկ լկտի թիթեռնիկներ են։ Սկսած այս ամբողջ կախումբը, դիտարկենք նրանց բոլորին և նայեք սրանց դեմքերին, սրանց դեմքի արտահայտություններին, ոչ մեկի դեմքում հայացի մաքուր աչքեր կամ խելացի հայացք չէ գդիտի, միայն սիրիկայություն, միայն ազգադավություն, միայն պոռնգություն մտածել, ինչպես բարձանալ ավելի վեր, կնոջը վաճառելով, աղջկան վաճառելով, թե ընկերոջը։ Ահա այս է ամբողջ ճշմարտությունը այն ամեն ինչի, որը մենք դիտարկում ենք ամեն օր։ Եվ ահա գալիս է նաև գլխավոր հանցագործը։ Նիկոլին մեղադրում են ասելով, որ Նիկոլը հող տվող է։ Նիկոլը ոչ միայն հող տվող է, Նիկոլը կարող է իր ամբողջ ընտանիքին վաճառել, քանի որ նա հոգեկան հիվանդ, մուտիլով չիք կեղտոտ լակոտի մեկն է, ուրիշ ոչինչ։ Նա ընդունակ չէ մտածելու իր աստիճանից վերև, քանի որ նրա աստիճանը ցեխն է, կեղտոտությունը, լկտիությունը, անբարոյականությունը, որը իր կինը սորեսել է իրեն, որ անբարոյականությունը դա բարոյականության հատկանիշ է։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածը իբր տարել է հաղթանակ առաջին պատերազմում, ոչ մի հաղթանակ էլ չի եղել, կրկնություն չլինի ասելը, Ղարաբաղը մի բեռ էր, դրեցին հայերի ուսերին, նրա համար, որ նախ կես միլիոն հայերին Կիրովաբաթից և Բաքու Սումգայիտ արտաքսեն, որպեսզի այնտեղ հայեր չլինեն։ Եթե այսօր այնտեղ հայեր լինեին, ապա ամբողջ Ադրբեջանը կգտնվեր հայերի ձեռքին։ Դրա համար Սովետական Միության քայքայումից հետո պետք էր այդ անգրագետ և ոչնչություն ներկայացնող իբր հանրապետությունից հայերին քշել։ Ես եղել եմ այդ օրերից մի քանի օր առաջ Բաքու, Սումգայիտ և այլ քաղաքներում, և ես տեսել եմ, թե այնտեղ հայերը ինչ մակարդակ ունեն, ինչպես էին ապրում, ինչ գործերի էին։ Այսօր Հայաստանում, եթե այդքան հայ լիներ այն գործերին, որ գործերին նրանք Ադրբեջանում էին, ապա Հայաստանը այսօր կծաղկեր։
Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը ոչ մի հաղթանակ չի տարել։ Դա բեր էր, որը դրեցին հայերի ուսերին, որից հետո 30 տարի հետո հայերին լրիվ աղքատեցնելով և սամանին օրը 2-3 զինվոր սպանելով, վերջում էլ 5000 զինվոր խայտառակ ձևով պարտություն գրանցելով, քանի որ և Լևոնը, և Սերժը, և Ռոբերտը, և Նիկոլը, և Պուտինը, և Ալիևը, և Էրդողանը, և Անգլիայի նավատորմը, որը կանգնած էր Թուրքիայի ափերին, ընդամենը 40 օր ժամանակ էին տվել, որպեսզի անմիջապես Արցախը հանձնվեր 7 շրջաններով Ադրբեջանին։ Բայց Նիկոլը կարող էր այդտեղ այդ զոհերից խուսափեր և անմիջապես կատարեր այդ ամենը։ Եվ այստեղ հարցը նաև որն է, ինչի իրեն չգնդակահարեց գլխավոր հրամանատարը այդքանից հետո, և նորից, եթե Հայաստանում հայ է մնացել, ինչու նա նորից հաղթանակ տարավ ընդրություններում։ Նիկոլը ոչ մի հաղթանակ էլ չտարավ ընդրություններում։ Նիկոլի Լևոն Պապան, որը բոլոր տականքների տականքը հայրն է, պոռնկության և անբարոյականության ամենամեծ վարպետն ու ազգադավը, այնպես կազմակերպեց իբր Վազգեն Մանուկյան, Ռոբերտ Քոչարյանը և այլն, որպեսի նորից մնա Նիկոլը, քանի որ Նիկոլը ավելի լավ մուտիլովշիկ է և Հայաստանը ավելի լավ է քանդում, քանի որ Ռոբերտ Քոչարյան, թե Սերժ Սարգսյան պետք է պահանջեին արդյունաբերության աճ, ինչ է կատարվում, իսկ Նիկոլից ոչ մի պահանջ էլ չկա, Հայաստանում այլևս ոչինչ չի կատարվում, միայն այժմ կսկսեն, ինչպես Վարդան Ղուկասյանն ասեց, դատախազներից, ինչպես աղվանից, այնպես էլ մյուսներից կսկսեն Լևոնենք փողերը հետ վերցնել Նիկոլի միջոցով, իրական հայեր, օրինակ նաև աղվանը, դատախազ աղվանը նույնպես հայ է, նրանց աղքատացնելով, վերցնելով այդ տականքների փողերը, հայաստանցիները ընդհանրապես կլինեն ողորմելի իրավիճակում և միայն երանի կտան, որ թուրքերը գան իրենց բռնաբարեն և երկիրը հանձնեն թուրքերին։ Այն մեթոդը ինքնաոչնչացման, որը կատարում է Լևոն Տեր-Պետրոսյանը իր ենթականեր Նիկոլ, Սերժիկ, Ռոբիկ և այլնի միջոցով։ Եթե մենք դիտում ենք այստեղ, ապա այս երկու տականքները, քանի որ իրենց սրահոր և սրահեղբոր զակասչիկը Լևոն Տեր-Պետրոսյանն էր, ոչ թե Պուտինը, Պուտինին անհրաժեշտ էր, Պուտինը կասեր, նշանակեք սրան և ոչ մի Զանգեզուր չպետք է հանձնվի, բայց Պուտինը ինքը լինելով անգլիական լրտես, նույնը լինելով անգլիական լրտես, բայց ոչ թե առաջին ձեռքից, այլ Մոսկվայի ԿԳԲ Մասադ Լևոն Տեր-Պետրոսյանը, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը կազմակերպելով այդ մահափորձը հիմնականում ոչ թե Վազգենն էր այդտեղ հարցը, և հարցը ուղում են և դարձնում իբր Վազգենն էր, դա Դեմիրճյանն էր, Դեմիրճյանին ոչնչացրեցին, և այս հիմար անողնաշարավոր տականքը այսօր նրա կողքին է, ով իր հորը սպանել է, նույնը այս ոչխարը, որոնց հետաքրքիր է միայն փողկապներ, սպիտակ վերնաշապիկ և հագնվեն և մի քիչ անասուն դուրս տան ժուրնալիստներին։ Ահա այն ամենը, որը դուք տեսնում եք, եթե սրանք իրականում մարդ լինեին, ապա նրանք գաղտնի ձևով ունենալով հնարավորություններ և գումար, որի հայրն էր թողը և եղբայրը, կարող են և սրան, և Սերժին, և Ռոբերտին ու մնացածներին վերացնել։ Բայց նրանց դա ձեռք չի տալիս, ինչպես այս տականքին, անունն էլ մոռացել եմ այս ոչխարի, նրան ձեռք էր տալիս ավել լավ էր մեկ ամիս ինքը նստեր վարչապետ և ամբողջ կյանքում ասերին վարչապետ եղած ժամանակ, մեկնիկն էլ է եղել վարչապետ ավելի երկար, քան իր եղբոր արունը փորձել լվանար։
Այսինքն, եթե վերին էշելոններում ոչխարներ են, ներքին էշելոններում նույնպես ոչխարներ, իրենց զավակներին ոչնչացնելուց հետո այսօր ընտրում են Նիկոլին, ապա այլևս հարցերը բացակայում են Հայաստանից. Այստեղ նաև այս ծուրումուր գյադեն է, որը 4 ռուբլիանոց վերնաշապիկով, սարոչկայով, որը սովետական միության ամենաէժանագին սարոչկեն էր, Լևոնը երբ որ նրան ասում էր աստվածաշունչը գիտես, թե տեր հայրը, խունջիկ-մունջիկ էր գալիս, 18 տարեկան պոռնիկի նման, և մի քանի տարի հետո 18,000-անոց ոստիկանական զորքը հետևը մտցրած, ասում էր, թե Հայաստանում տղամարդկա թող դեմս դուրս գա. Ահա այն մարդիկ, որոնք մարդ էլ չեն, ինֆուզորիա էլ չեն, այլ աղբակույտ են, որոնք Հայաստանը տարան լրիվ կործանման. Եթե մենք դիտարկում ենք, որ նա մոտ է եղել Պուտինին, իսկ ով է Պուտինը? Պուտինը առաջին ձեռք, երկրորդ ձեռք ավելի ճիշտ, գերմանական ճյուղի, անգլիական լրտես է, որը պետք է Ռուսաստանը այժմ մինչև 30-ական թվականները քանդի, լինելով, ինչպես թագուհու տղան արտահայտվեց, Պուտինը կլինի նոր Հիտլերը, իսկ Պուտինը նրան կոպիտ չպատասխանեց, այլ պատասխանեց ժուրնալիստին, ես նրանց տանը եղել եմ, ես չեմ ավատում, որ նման բան լինի, թեպետ ամբողջ աշխարհն էլ լսել և տեսել այդ մասին, քանի որ նա իր պատվիրատուն է, իր հայրը, որը իրեն նշանակել են Ելցինից հետո, Ելցինին սատկացրեցին, նշանակեցին այս ճղուտ տականքին, որը Ռուսաստանը երրորդ համաշխարհային պատերազմից հետո կբաժանի 20-25 մասի։ Եվ երկրորդը Չիբուռն է նրա կողքին, տականքները, և այսօր Հայաստանի մի մասը գտնվում է իր ձեռքում, մի մասը Լևոնի, մի մասը Չիբուռի, և նույնիսկ մի գրոշ էլ չդրեցին, այլ արագացրեցին պարտությունը, որպիսի հայերի, հերոսների և կերած այդ խայծը Արցախը վերցնելով Ադրբեջանից, այսօր նրանք տվեցին, կարծելով, որ հանգիստ արդեն շնչելու են, իրեն զենք ոչինչ պետ չէ, կմտնեն մեկի քամակը և հայերին ճնշելով կդառնան հայերի արիստոկրատիան։ Դա այդպես չէ, ինչպես ցանկացած տականքի, ինչպես ցանկացած լրտեսի, Անգլիան օգտագործելուց հետո առաջին ձեռք, թե վերջին ձեռք, թե 20-րդ ձեռք, թքում է նրանց վրա և անմիջապես վերացնում, հետքերը վերանալու համար։ Քանի որ այստեղ հարցեր կան հայերի կողմից և Լևոնին ուղղվող, և Ռոբերտին ուղղվող, և Չիբուռին, և Նիկոլին, ապա Անգլիան նրանց պետք է վերացնի, ինչպես հայերի ձեռքով վերացրեց նաև Օսմանյան կայսրության այն սրիկաներին, որոնք կատարել էին հայերի ցեղասպանությունը Անգլիայի պատվերով, և հայերի ձեռքով սրանց կոչնչացնի, մի քանի տականքներ կլինեն հերոսներ, որ ստատկացրեցին Ռոբերտին ընտանյոք հանդերց, Սերժին ընտանյոք հանդերց և տականքահայր Լևոնին, և այդպիսով հայերը կլինեն նորից ուրախության մեջ, բայց ավելի սարսափելի իրավիճակում։ Չմոռանամ ասել, սա ամենակարևոր մոմենտն է, այս ֆիլմը պատրաստելուց հետո արդեն կլինի բուրգերի մասին ֆիլմը մի քանի մասից, քանի որ նա մեծ պարզաբանումներ է պահանջում, բացի դա բուրգեր և չինական պարիս այդ ֆիլմը լավ կլինի, որ ամբողջությամբ ունենալուց հետո, եթե ցանկանում եք, ես կտեղադրեմ նաև
ինչ որ մի տեղ, որպեսզի կարողանաք ազատ քաշել դա եւ թարգմանել բոլոր լեզուներով, որտեղ դուք գտնվում եք աշխարհի ցանկացած մասում, քանի որ դա վերաբերում է ոչ միայն հայերիս, վերաբերում է համայն աշխարհի մարդկությանը եւ նրանք պարտավոր են դա իմանալ։ Այժմ այս տականքի մասին։ Այս տականքներին այլևս չասեմ, նախորդ ֆիլմերը դիտեք, Լևոնը եւ Լևոնի կինը, նրանց կնքամայրը աճեցրեցին եւ այս ոչխարներին դրեցին վերջնականապես Հայաստանը ոչնչացնելու, ավերելու։ Նրանց մոտ արդեն դաստիարակվել է այն ամենը, որ քո հակի շորերից բացի այն կողմ դա քոնը չէ, դա թուրքինն է, դա վրացունն է եւ այլն։ Եվ դու պետք է միայն շորթես, խափես, ոչնչացնես եւ դրանից հետո մենք քեզ կհեռացնենք Հայաստանից։ Ահա այն գաղափարախոսությունը, որը սրանց 4-5 տարեկան հասակից արդեն կնքամայր Լևոնի կինը Լյուդմիլան սովորեցրել է, եւ դրա համար սրանք բոլորը դատարկամիտ, դատարկապորնիկներ են, պորնիկներ, հոմոսեքսուալիստներ, լեսբիանկեք եւ այլն։ Ուրիշ ոչնչով սրանք չեն զբաղվում, քանի որ սրանց արդեն 5 տարեկան հասակից Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը իր պատրաստած ուսուցիչների միջոցով աշխարհի լավագույն լեկտիություններն է սովորեցրել սրանց, եւ այս լեկտիները, բացի այդ լեկտիությունից, կյանքում ոչինչ չեն տեսել, սրբություն, մակրություն կամ եւ այլն, խելք, դրա համար նրանք այսօր ներկայացնում են այնպես, ինչպես իրենց սովորեցրել են։ Եվ վերջում Նիկոլի ընտանիքը։ Նիկոլի ամենամոտ կանգնած մարդիկ մի քանիսը գովում են սրան, բայց սա Սերժ Սարգսյանի միշիկի փողերով է ավարտել։ Այս պորնիկը Նիկոլի նման ոչ միայն Հայաստանը կվաճառի, այլև եթե նրան 100 տղամարդ բռնեն, մեկը նրան դոփելուց, կասի, որ մենք զրուցում էինք, բոլորը խապում են, եւ առանց ամաչելու, առանց դեմքի միմիկան փոխելու, սա կարող է ստել, քանի որ այս լակոտին, այս պորնիկին եւ այս բոլոր պորնիկներին արդեն փոքր հասակից նրանց լկտիացրել են, նրանց սովորեցրել են լկտիություն, խապեպայություն, պորնկություն, ամենավերին աստիճանի սրիկայությունները, ինչ հնարավոր է աշխարհում։ Եվ ահա այն շքախումբը, շքախմբի մի մասը, երբ որ դիտում եք կամ լսում սրանց, սիրելի հայաստանցիներ, թե հայերեք, թե օտարազգիներ, թե խառնուրդներ եք, թե ոչխարներ, մի գուցե ձեր մոտ առաջանա մի օր զզվանք, և դուք զզվեք և սրանցից, և ձեզնից, քանի որ այստեղ բացի սրիկայությունը, բացի խապեպայությունը, ուրիշ ոչինչ չկա, սկսած այս քյավթար շնից, վերջասած ամենաերիտասարդը երևի այս երկու պորնիկները կլինեն, չկա որևէ մեկի մեջ մաքրություն։ Ահա Երևանի նաև քաղաքապետարանի ՀԿ-ի անդամները, դիտեք եւ զարմացեք, որ ում եք ձեր գլուխը պահ տվել, ում եք ձեր մայրաքաղաքը պահ տվել, սիրելի հայաստանցիներ։ Ինձ դուր եկավ վերջերս Սարգիս անունով մի դերասանի շատ գեղեցիկ հաղորդումը, դիմելով Նիկոլին, հայերը պետք է այդ լեզվով խոսեն, հայերը պետք է այդպիսին լինեն, ոչ թե այնպիսին, ինչպիսին այս լկտիներն են։ Բոլորը համաձայն են, եթե սրանց ասեմ, որ այստեղ Նիկոլը հայտարարի, որ ինքը Կալիկուլան է և պետք է իրար բռնաբարեն, ապա նրանք կհանվեն և այստեղ կկատարվի այն նույնը, ինչ կատարում են սրանք հայերի նկատմամբ,
Եվ եթե լուսանկարեք սրանց բոլորի կյանքը երեկոյան, ապա կտեսնեք, որ դուք կեղտի մեջ թաղված եք, սիրելի հայաստանցիներ, եթե այդտեղ մարդ կա, եթե լսում է ինձ և Հայաստանում, եթե մնացել է մարդ Արարածը։ Եվ վերջում ներկայացնենք գլխավոր փչանին, Մուտիլովչկին և նրա ընտանիքը։ Աշոտիկը գոմոսեքսուալիստ, այս մեկը նարկաման և պորնիկ, սա դեռ փոքր է, չգիտեմ, դոգը սրա մասին չի խոսացել, և սա փոքր Իսա։ Եվ Խուճուճիկը մի քանի վեներական հիվանդություններով վարակված ոչ լոտիկը և նրա անտաղանդ հոգեկան հիվանդ Մուտիլովչիկ և ինքն էլ իրենից բեխաբար ազնավորությունը, որին Լևոնը նշանակեց երկրորդ անգամ Հայաստանը վերջնականապես, ինչպես նշել եմ, կործանելու։ Ինչն է այստեղ վերջնականապեսի իմաստը։ Լևոնը, Սերժը, Ռոբերտը, թեկուս հիմա Նիկոլես մի քանի տարիների ընթացքում, որ նրանք իշխում են, ապա Հայաստանում գտնվող օտարերկրյա լրտեսներ, ջհուդներ, ադրբեջանցիներ, թուրքեր, բացի դրանից նաև կան խորհրդարանում, մինիստրություններում, լավ գործերի, ֆիրմաների տերեր, հայեր։ Նիկոլի երկրորդ առաքելությունը այս անգամ, որպեսզի նրանց բոլորին ձերբակալի, այդ գումարները նույնպես շորտվեն, հանձնվի Լևոնին, Լևոնը հեռանա, նոր դրանից հետո թուրքերը, այսինքն Հայաստանում մնացածները խնդրեն թուրքերին, որ գան իրենց բռնաբարեն և Հայաստանը անցնի թուրքերի տիրապետության տակ։ Այն լկտիությունը, որը 30 տարիներում կատարվել է, 2002 թվականից տարբեր ձևերով և վերջին մի քանի 13 թվականից արդեն այս ալիքով հաղորդելով, ձեզ անդադար տեղյակ ենք պահել, թե ձեզ ինչ է սպասում և ովքեր են սրանք։ Այժմ հարց, պատկերացեք այս հարցը ձեզ տվել է ձեր զավակը, արդեն ծնող դարձած հայերի մասին է խոսքը։ Դուք ձեր զավակների հետ նստում եք մի ինքնաթիր կամ մի ավտոբուս, որի վարորդը վարորդ չէ, կամ օդաչու չէ, ինչպես Նիկոլը, և նա հոգեկան հիվանդ է։ Ինձ թվում է դուք անմիջապես կաղաղակեք, որ մեզ և երեխաներից կսպանի, մենք իշնում ենք այս ինքնաթիրից։ Բայց դուք ինքներդ գնացիք Հայաստան կոչված ինքնաթիրի օդաչուին ընտրեցիք նրան, ով ինքը օդաչու չէ։ Այսինքն դուք ոչ միայն սրիկա եք, դուք նաև հայաստանցիները չեք սիրում ձեր զավակներին, չեք սիրում ձեր թորներին։ Ինչպես նշեց դոգը և նշում է ամեն օր, ձեր սրիկայությունները և պորնկությունները սաման չունեն։ Դուք անգերազանցելի տականքներ եք, ինչպես ասել է Կարեգին Նշտեն։ Եվ այսօր հարցը նա չէ, որ Հայաստանը կործանվում է, Հայաստանը արդեն կործանվել է Լևոնի նստելու ժամանակ։ 93-97 թվականերին, երբ որ գործարանները ամբողջությամբ քանդեց, ոչ մի երկրում այդքան գործարան չի քանդվել մինչև վերջավիրվել, արդեն մենք տեսանք, որ Հայաստանը կործանված է, Լևոնը նշանակվել է կործանելու համար։ Իսկ սրանք հասցնում են ցավոտ մահի, 30 տարիների ընթացքում, այսօր Հայաստանում, եթե մեր մարդիկ մի քանի օր առաջ վերադառնալով, նաև այս դոգի ֆիլմերը բերելով, մենք եկանք այն եզրակացության, որ
Հայաստանում ամերիկյան այդ բակտերիալական լաբորատորիաները գործում են հենց Հայաստանի վրա տարածելով իրենց բակտերիալական զենքերը։ Մարդիկ, որոնց նրանք ճանաչել են լինելով Հայաստանում, տեսել են, որ փոխվել է նրանց մտածելակերպը։ 180 աստիճանով փոխվել է նրանց մտածելակերպը, նրանց վարվելակերպը, նրանց բարոյականությունը մտածելու։ Այսինքն Հայաստանում արդեն կատարվել է նա մարդ արարածի ոչնչացումը։ Դրա համար Դոգը ինչպես նշում է, մի տականք անձնավորություն ասում է, տղայիս Արցախում կորցրեցի, Նիկոլիս գտա։ Այդ տղամարդը իրեն գնդակահարի ավելի լավ է և ավելի լավ է իրեն մորթի իր տղայի գերեզմանի առաջ և այդ արյունը թափվի նրա գերեզմանին, այդ սրբապղծությունը արտահայտելու համար։ Եվ դուք պատասխանեք ձեր զավակներին, դուք կնստեիք այդպիսի ինքնաթիռ, որի օդաչուն օդաչու չէ, այլ տականք և հոգեկան հիվանդ։ Եվ դուք ոչ միայն չեք սիրում ձեր զավակներին, ձեր թոռներին, այլև չսիրեցիք նաև ձեր հողը, չսիրեցիք նաև պատիվը միայն սիրեցիք դոփվել և արդարության պատճառ գտնել երկնքում, որտեղ ոչ մի աստված էլ չկա։ Նորից կրկնություն չլինի ասելը, Հայ ազգի 10 միլիոնը նաև պետք է շնորհակալ լինեն այս մարդուն, բոլորի իրական դեմքերը բարոյականության, փողաշորտության գծով բոլորին, որոնց հասցրել է լրիվ պատրես նրանց դեմքերը։ Եվ մոտ օրերս կլինի արդեն բուրգեր, և չինական Պարիզ ֆիլմի մի քանի մասը միանգամից, որից հետո որ երկրում գտնվում եք, թարգմանեք այդ լեզով, քանի որ դա ոչ միայն հայերին է վերաբերվում, նաև վերաբերվում է ամբողջ աշխարհի մարդկությանը։ 3 միլիոն տարի մարդկության գոյատևությունը երկիր մոլորակում, Վերջի անգամ 52,000 տարիների ընթացքում, ավելի մի քիչ ավելին, բայց հայկական օրացույցով 52,764 տարի է կարծեմ, ես մի քիչ ձերքիս տակ չունեմ, թվերը կարող է այլ ասեմ, սա 34-րդն է, Եվ այսպիսի բան ոչ մի անգամ երկիր մոլորակում չի կատարվել։ Այս կորոնավիրուսով սա լինելու է նա, ինչը երբեք չի եղել երկիր մոլորակում։ Դրա համար բուրգեր և չինական պարիսպը, որոնք կխոսեն ամեն ինչի մասին, և վերջում կբացահայտվի ամեն ինչ, թարգմանեք ձեր գտնված երկրում, Եվ թող բոլոր, աշխարի բոլոր ազգերը, ժողովուրդները լինեն տեղակ այս ամենից։ Հարց է եղել, դուք ատում եք և ինչպես կվարվեք, եթե հանդիպեք թուրքի կամ ադրբեջանցում։ Պատասխան, եթե ես հանդիպեմ թուրքի կամ ադրբեջանցում, Ձեզ ինչ է թվում, պետք է դանակը կոխեմ նրանց փորը։ Նրանք կատարող են, նրանք չունեն հայրենիք, ինչպես հայրենիք չունի Նիկոլի կին կոչված այս սպորնիկը,
հրյաները, քանի որ նրանք Եգիպտոսից են բերված, նույն էլ անգլիացիք սրանց բերել են Ալտայի մարզից։ Եվ նրանց, որպիսի Հայաստանի տարածությունում հին հայկական հողերում տիրապետան բնակություն, նրանց պարտադրել են, եթե ցանկանում եք այստեղ ապրել, պետք է մորթեք սրանց։ Ահա այն ամենը մենք պետք է նախ վերացնենք պատվիրատուին, հետագայում արդեն թուրքերի հարցը կլինի շատ հեշտ։ Պատվիրատուն է ամենակարևոր։ Եվ այս ֆիլմը դիտելով արդեն ինձ թվում է 10-ից 20-25 տարեկան, որոնք ամուսնացած չեն, այդ երեխաները պետք է հարցան իրենց ծնողներին, իրենց պապերին. Դուք ինչու եք ընտրել այս օդաչուներին, որոնք մեր ինքնաթիռը տանում են կործանման։ Դուք չեք սիրում մեզ։ Իսկ միայն վայ-վայ-վայ անելով կամ համբուրելով կամ ինչ-որ մի բան գնելով երեխային, դրանով դուք ձեր երեխային չեք սիրում։ Դուք հայերդ, հայաստանցի, կործանել եք ոչ միայն ձեզ, այլև ձեր էթնիկ հողը, ձեր երեխաներին, ձեր թոռներին։ Դուք ոչինչ չեք սիրում այսքան։